Ժողովուրդ ջան, ուշադրություն, Վահագնի թաղամասում եռահարկ վերանորոգված 260 քառակուսի առանձնատուն, որը ունի անհատական ավտոկայանատեղի, փոքրիկ հողատարածք, 95% վերանորոգված է։ Հիմա գնամ նկարեմ, նայեք։ Խնդրեմ, ժողովուրդ, սա ավտոկայանատեղին է, վիտրաժ առաջինը հյուրասենյակ է, վիտրաժ երկրորդը մաստեր ննջասենյակն է, հիմա գնանք նկարեմ ցույց տամ։ Սա մուտքի հատվածն է, փոքրիկ հողատարածք բիսեդկայի համար, բաց պատշգամբ և մտնենք ներս, նայեք։ Ժողովուրդ ջան, նախասրահից ներս ենք մտնում հյուրասենյակ ստուդիո խոհանոցի հետ, որտեղից վիտրաժային ապակիներով բաց պատշգամբ կա, հյուրասենյակից գեղեցիկ տեսան դեպի Վահագնի թաղամաս, այստեղ կղզյակով խոհանոցի տեղ է, սալիկապատ ամբողջ տունը տաք հատակ է արած։ Ստեղ տեսեք, սանանգույցն է, աստիճանավանդակներով իջնում է ավտոկայանատեղի և բարձրանում է երկրորդ հարկ։ Երկրորդ հարկում մեծ նախասրահ, լվացքասենյակ, սանանգույց լոգասենյակ և առաջին ննջասենյակը բաց պատշգամբով։ Այստեղ նորից նույնպես ունենք բաց պատշգամբ և մաստեր ննջասենյակ վիտրաժներով դեպի Վահագնի նայող տեսարան։ Ժողովուրդ ջան, Վահագնի էլիտար փակ թաղամասում վաճառքի 260 քառակուսի առանձնատուն, 3 մեքենայի պարկովկով, 390 հազար, 95% վերանորոգած։